հետ կապված ինչ կասեք, պետք է քննարկեիք։ Պետք է հանդիպենք, կոնսուլտացիաները անցկացնենք։ Օրը, ժամը դեռ հստակեցրած չի։ Լրացուցիչ կտեղեկացնենք։ Պետք է հանդիպեք նման։ Ռուսական կողմի հետ, ով որ պատասխանատուն է։ Եվ ինչ խախտումների մասին էր խոսքը, որովհետև այդ խախտումների շուրջ պետք է լիներ քննարկում։ Բոլորը արձանագրված են, ստեղ տեղում որ հանդիպենք, արդեն ավելի առարկայական, բովանդակային կխոսենք։ Հնարավոր է փակման հարցներ։ Փակման հարց հիմա չի քննարկվում, ամեն ինչ կախված է կոնսուլտացիաների ընթացքից։ Եթե կոնսուլտացիաները դեռ չեն եղել, ես կարծում եմ Մոտավոր երբ կլինեն։ Այս տարի։ Դեկտեմբերի կեսերի մասին էր խոսքը այդ։ Երևանում թե Մոսկվայում։ Երևանում ենք նախատեսում։ Հայկական կողմն է նախաձեռնել։ Այո։ Եվ արդեն կա օրակարգ, ինչ հարցերի շուրջ են լինելու։ Օրակարգը համաձայնագրի կետերի պահպանումն է։ Հատկապես որ կետն է խախտվել։ 5, 6, իմ նշելով։ Կարող է սխալվեմ, բայց հստակ նշված է կետերը։ Եվ պահանջ կա որոշ շրջանակների կողմից, որ փակեն այն, դուք հակված եք դրան։ Ես չեմ մեկնաբանի այդ հարցը, քանի որ կոնսուլտացիաներ դեռ չենք արել, կոնսուլտացիաները կանենք, կավարտենք, դրանից հետո արդեն եզրակացություն։ Պարոն Խաչատուրյան, մամուլում ձեր հեռացման հարցն է քննարկում։ Ներողություն, էլի շատ եմ շտապում, չեմ մեկնաբանում։